ծնվել եմ քաղաք Երևանում, գլխավոր խնդիրը աղմուկն է, շատ աղմուկոտ է։ Մասնագիտությամբ երաժիշտ եմ, մտա օգող խնդիրներից անտարբերությունը ամենտեղ, ներկա չունենք, չկա ներկա, ու երևի ինդուստրիայի բացակայությունը։ Հայաստանում արժե ապրել նրա համար, որտեվ սա իմ տունն է, այստեղ ես ինձ լավ եմ զգում, այստեղ եմ ձևավորվել, այստեղ ձևավորվել եմ Հզուգար մի հատ դաշտ, որտեղից ես սնվում եմ, փորձում եմ ինչ-որ բան տալ, ես ինձ լավ եմ զգում այստեղ։ Կուզեի, ապրեի, շրջագայի, ծանոթանայի, շփվեի, այս ապրել, գիտեմ, ինձ երկարատև եթե ինչ-որ մի բան լինի, կգնամ, բայց ապրել չէ, սա է իմ տունը։ Գիտություն է երևի, ու որ մետ մարդիկ պատրաստ չեն փոփոխությունների, մետա ինձ նյարդայնացնում, բաց չեն, չեն ընդունում։ Փոխել իհարկե հնարավոր է, պետք է սկսել ընտանիքից, դպրոցից։ Աղբնա շատ, ազնվությունն է քիչ, ու էլի անտարբերություն, անտարբերություն սեփական գործի նկատմամբ, ինչ որ դասախոսը չի ուզում տա, ուսանողը չի ուզում վերցնի, հաց տվողը չի ուզում հաց տա, ստիպված էլ սովածը աղբով ասնվում, այդ մշակութային խնդիր է։ Ինձ զգում եմ ինչպես տանը, վտանգ, որպես այդպիսին չեմ տեսնում, պաշտպանված, որ ունենամ խնդիր, կարող եմ մտածեմ, արդյոք պաշտպանված եմ, թե չէ, ես ինձ լավ եմ զգում։ Չգիտեմ ինչ բան է ժողովրդավարությունը, չեմ տեսել, չեմ կարող պատասխանել այդ հարցին։